Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, դիմադրության պայքարը մեկ մարդու, մեկ ուժի, մեկ կուսակցության պայքար չէ, դա ձեր յուրաքանչյուրի պայքարն է։ Այդ պայքարը, այդ պայքարի հաղթանակը կարող է տևել օրեր, շաբաթներ։ Սա մի գործընթաց է, որ այստեղից այսօր մեկնարկում ենք։ Այս պահին երկու արձանների մոտ արդեն կան տեղադրված տեղեկատվական կետեր և մեր հայրենակիցները կարող են մոտենալ, ցանկագրվել և այսօրվանից մասնակից դառնալ դիմադրության շարժմանը։ Մենք օրեր հետո կհրապարակենք նաև մարզերում մեր բոլոր գրասենյակի հասցեները, որտեղ մեր քաղաքացիները կարող են կամավորագրվել և մասնակից լինել Հայաստանի փրկության այս կարևոր դիմադրության շարժմանը։ Համաձայն եք։ Այո։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, այսօրվանից մեկ անգամ ևս այս հրապարակից հայտարարում ենք համազգային դիմադրություն ձևավորելու գործընթաց։ Սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովի մեր խորհրդարանական խմբակցության գլխավոր նպատակը լինելու է սպասարկել և հզորացնել դիմադրության շարժմանը։ Մենք շարունակելու ենք պայքարը միասին և Արցախը չի հայաթափվելու, Հայաստանը չի թուրքացվելու, Հայաստանը լինելու է ազատ, անկախ և ինքնիշխան երկիր։ Կեցց է Արցախը, կեցց է Հայաստանը, կեցց է հայ ժողովուրդը։ Սիրելի հայրենակիցներ, ևս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ արդեն կան սեղաններ տեղադրված, որտեղ որ կարող եք մոտենալ և գրանցվել և կազմակերպական դիմադրության ցանցի մեջ ներգրավել։